Մայստրո բարև։ Բարև։ Շնորհակալություն մեր հրավերին տրաչելու համար։ Հաջող գայցել եք Հայաստան։ Այս անգամվա այցելության նպատակը ի՞նչ է։ Միշտ դարբեր է այս այցելությունը, միշտ Լիբանանին փախիլ առաջին գարկի, երկրորդ միշտ արդեն վարժված եմ Հայաստան այցելել, որովհանդ որ ես քաղաքացի եմ, Հայաստանի դունդ է ունիմ, գալիս եմ զարկանալու անգերց։ Բայց այս անգամ մի քիչ փախելով են գալիս, որովհետև Լիբանանի տնտեսական վիճակը շատ վատն է դժբախտաբար։ Ուսամ մինչև վերադառնալ այդ մի քիչ կլուծվի այդ հարցերը։ Հայաստանի մեջ ծրագրեր եւ այլն։ Կան միշտ կան ծրագրեր։ Մենք չենք դադրիր, գաբը շատ ուժեղ է Հայաստանի հետ։ Չնայած իմ ուսուցիչը Մայստրո Արտուն Տոպիկյանը մահացավ դժբախտաբար, բայց արդեն շատ մեծ ցանց կազմեցին կոնուրիշ երաշխներ հետ, ընկերներս միշտ գալիս եմ, սովորում եմ, տեսնում եմ, փոխանակում ենք մեր կաղապարները, այսինքն պետք է, որտեղ ես առնչվում եմ երջանպային, արաբական երջանպային արվեստի հետ, մի քիչ տարբեր է, ասենք համասխարային երջանպային արվեստեն, բայց մոտ է հայկականին, որովհետև արևելյան երաժշտություն է վերջիվերջո, շատ հարազատ են իրար։ Հա, Հայաստանը շատ կարևոր տեղ է ինձի համար, որ փոխհարաբերություն անենք, օրինակ դամ արդեն կոմպոզիտորները սկսան Հայաստանեն դաշնավորել արաբական երաժշտություն, որը դարբեր դպրոց է արդեն, դարբեր դպրոց հիմնած ենք։ Մեր ընդհանրապես երաժշտությունը դաշնավորումը Էդուարդ Տորիգյանն էր, լիբանանցի, որ միակն է, որ 100%-ով արաբական շունչով էր մշակում իրանց արաբների մշակույթ, արաբների արաբական երկերը։ Արդեն հիմա Հայաստանից էլ սկսեցին մի քանի հոգի այդ բանը յուրացնել եւ սկսել աշխատել, եւ կարծիքի մաբականին շատ լավ ծրագրեր պիտի լինի։ Բայց հագարակ Լիբանանի մեջ դեղի ունեցող դժվարություններուն եւ այլն նոր ալբոմը ցայնագրած եք։ Այս ալբոմը ցայնագրեցինք կորոնան չսկսած, դժբախտաբար կինեցոնը ռինգ եւ կորոնան սկսավ, դեղ չի գտավ դեր այս ալբոմը։ Այս ալբոմը ասեմ պատմական ալբոմ է, կոչվում է Սաուտ, արաբերենով կնշանակի ձայն։ Երաժշտությունը հորինված է արաբական աշխարհի ամենահռչակավոր կոմպոզիտոր Մարսել Խալիֆեին գոմե, հադուկ սրա համար, և Ֆեհա երջախումբը, և հռչակավոր երջուհի Ումեյմ Ալ-Խալիլ միասնապար ակապելլա, առանց նվակարանի, այս ալբոմը ցայնագրեցինք։ Դաշնավորումները բոլորը Էդուարդ Տորիկյանին կողմեն եղած են։ Այսինքն, ինչու պատմական է այս ալբոմը, որովհետև առաջին անգամ լալով արաբական մուղամները արդեն քարացայնված են, պոլիֆոնի վերածված են, որ շատ մարդիկ փորձեցին այդ պոլիֆոնին անել, չստացվեց այդ ինչ եղավ, բայց Էդուարդ Տորիկյանին օգնությամբ միասնապար գրցան կադիգանել։ Այսինքն գրնամ ասել 11 երկ մենք ոչ պրոֆեսիոնալ երկիչներով մոտավորապես 2 տարի աշխատանք տարածենք, որ գրնանք այս ալբոմը ձայնագրել ուղիղ ոչ ստուդիայի մեջ, եւ դժբախտաբար այս ալբոմը ինժեները Հայաստանին եկավ Վիկրան Իշխանով, այցելության գործունեությունս իրենալ չի կարողացա տեսնել, երեկ իմացա, որ արդեն մահացել է դժբախտաբար, բայց այս գործը մնաց Իրանից եւ շատ լավ ձևով ցայնագրեց մեզ այս ալբոմը։ Գրնան լսել այս ալբոմը, չգիտեմ եթե ցույց տամ YouTube-ի վրա, մեր website-ի մեջ fehachoir.org south, եթե լսեն, սկսին իմանալ ինչ կնշանակի այդ պատմական ալբոմը, պետք է պատմությունը խոսի այս ալբոմի մասին, որտեղ առաջին անգամ լալով քառորդ թոներով երաշտուն դաշնավորված է, պոլիֆոնի վերածված է։ Ինչպես ասեք, ձանր օրեր Գաբրի Լիբանանը, իսկ այս օրերուն արվեստագետները, մշակութային գործիչները ինչպես գոյադևեն ստեղծագործությունները։ Շատ դժվար է, փոքր օրինակ մտամ, մեր երջանկումը, մենք ունենք 3 հատ մասնաճյուղ Լիբանանի մեջ, Տրիպոլի, Բեյրութ և Շուվ շրջանը,
ամեն մասնաճյուղ շաբաթի 3 փորձ կնե 3.5 ժամ, ամ 1 փորձ, բնականաբար ոչ մասնակիցներ են, ոչ մեկը չի երկած իրանց ցանկում։ Հիմա արդեն չեն կարողանում գալ, որովհետև բենզին չի գա, էլեկտրակայանություն չի գա, միցևով փորձում են գնալ առաջ։ Բայց մի հարաբական երկիրները նորմալ է մի քիչ։ Մենք ունենք մեր 4-րդ մասնաճյուղը Կահիրե։ Կահիրե մեր ֆեհայի ճամի 4-րդ մասնաճյուղը նպատակնալ երջանպային արվեստ դարաձել արաբական աշխարհի մեջ։ Այսինքն արդեն բավական դեղ հասանք, սկսանք եկի դոսեն, հիմա արդեն հասած ենք Հորտանան, Մարոկ, Պաղեստին, մենք չենք նում Պաղեստին, Կատար եւ պատկերացրեք Սուդիեի մեջ հիմա ունենք երջանում քարացային սուդիները ներկում։ Հիմա շագերդը ընդեղ է եւ աշխատում ենք հիմա մոտ օրեն հավանաբար արդեն պետությունը պետք է կազմի առաջին Սաուդի Արաբիայի pedagan երջանումը արդեն սկսած է փոխվի եւ երկում են հայրեն պատկերած միշտ հայրենը ծրագրի մեջ կա Էլա Գոմիդաս Էլա Պարսեգանաչյան գրնամ փնդրել նաժդ երջանում սոցիներեն հայր երկում են պամպորոդան երկում են սուրբ սուրբ պատկերացեք իսլամներ նորագազմ երջանումը հուսամատ կործը կշարունակվի ուրիշ այն կորոնայի շրջանին քիչ մը չարչարվեցան գեցանք որդիվ չի գրծանք հավաքվի, բայց լրիվ չի գեցանք, մի ձևով հասանք, որինակը մար ես ամին ամիս կերտամ Մարոկ աշխատելու ունդեր ուրիշ երջանպի հետ, կերտամ Հորտանան ամին ամիս, երտամ Եգիպտոս ամին ամիս և Կատար ամին ամիս, որ ուղիղ աշխատին ունդերի երջանպներն հետ, որ իրանք գիտնան արաբական երկեցողությունը ոնց պետք է լինի, որովհետև լրիվ ուրիշ դպրոց է, սովորական ձևով չեմ բացել այդպես բերանները։ Լրիվ ուրիշ դպրոց, նոր օրենքներ են կնարած, այսինքն մի ձևով, ինչպես պետք է բերանը բացի, որ արաբական հնչի։ Որտեղ մեր նպատակը արաբական երաշտուն զարգացնել է, ոչ թե փոխել։ Ոչ թե փոխել։ Եվ կարծեմ ադիկա պիտի գրվի հայերուն, արդեն վերջացավ, գրվեցավ, անցավ պատմության մեջ, որ հայերը սկսան, առաջին երջանում, երբե հայ երջանում, որ բադվով ուրախ եմ հայտարելու, որ ես իմ հիմնած, և 90%-ը մեր երկերուն Էդուարդ Օրիգյանն է մշակում, այսինքն երկու հայ ցերկի դված զարգացնում ենք արաբական երաշտունը, ադի լավ է թե արաբներին համար եւ թե մեզ համար։ Միշտ հայը որտեղ որ կնա պետք է դա ադի երկու մենք այդպես ենք մեծած։ Լիբանանի մեջ որքան գիտեմ, նաեւ Պաղստանականներու հետ երջախում հիմնադրել։ Այո, մենք ֆեհա երջախումը, բացի երջախումին, ֆեհա երջախումից մենք ունենք ծրագրեր, սոցիալական ասենք, social աշխատինք Պաղեստինյան կեմպերու հետ, սիրիական գաղթականներու հետ, որտեղ որ պրոբլեմներ կան, բզդիկ օրինակ մնամ Տրիպոլի մեջ շրջան մը կա, որ 7 տարի իր արդեն պատերազմի մեջ են, մեկ գյուղի նման են, 7 տարի մերցուցին իրար, հիմա այնտեղ ունենք մենք երջախումբ, Գերմանական պետությունն է ֆինանսավորողը, որ թերորիստներին հերու բահենք իրանց եւ լավագույն ծևն է երջանկումը։ Մենք եղած 13 տարի ածրակի մեջ ենք։ Քաղաքի քաղաք միացնում ենք իսլամը, քրիստոնյան ամեն տեսակի մարդիկը եւ երկում են միասին երջանկումի միջոցով իրանց միացնել։ Այսինքն երաշխիքը օգտագործում ենք, որ մարդիկ իրար միացնեն։ Իրանց դուրս հանենք թերորիստ չլինեն, հագարակը երկեն, երազեն կարող է երկիչ դառնալ, կարող է խմբավար դառնալ, կարող է ոև մեկ բեմի վրա եւ առանց կորդիկներ ու պատկերացուր ակապելլա փողալ շատ բեկ չէ, այսինքն մի քանի մարդ հավաքել է, փորձել աշխատել եւ սկիզբ կա մի դեր։ Եվ կպատկերացնեմ օրը այդ երեխաներուն հետ ադմանավանդ որ աշխատիմ սուրյացի, մի օր մեծնան եւ զանգեն ինձ Սիրիայից եկուր մեր համեր կլսե Սուրիա եւ կսպասեմ ես անվարգաններուն եւ բիդիլա ինչպես որ հիմա արդեն աշակերտներ ունիմ արաբական աշխարհներում մեջ աշխատում են դարձան պրոֆեսիոնալ խմբավարներ շատ լուրջ գործ են անում արաբական միջին արևելյան երկիրներում մեջ երջախումբներ հիմնադրեք իսկ ըստ ձեզի Հայաստանը
միջին արևելյան երկիրներուն հետ ինչպես կնամ մշակութային հարաբերությունները զարգացնել։ Ինչ հարաբերություն կարելի է լինի, այսինքն պարադոներուն մեջ են, կա արդեն ադգաբերը, բզդիկ օրինակ մտամ, մեր պետական երաշտանոցը Լիբանան շատ մեծ թիվով հայեր կան, Հայաստանին, մասնակերներ, ես եթե Հարություն Թոպիկյան եւ Երևան Երկանյան Լիբանան չկային, ես չէի դարձել մասնակետ։ Ես խմբավար էի, բայց մասնակետ չէի։ Իրենք որ եկան, ամեն ինչ փոխվեցավ, ամեն ինչ երջանկային հասկացողությունը լրիվ ուշ տեղ գնաց իմ մոտ։ Այս նույնը հիմա գտնվում է, հիմա մենք ունենք այնտեղ համասկայինի բարձրականության երաշտանոցը, որը արդեն շատ լավ են աշխատում։ Եվ պետական երաշտանոցի միս երաշտանոցի մեջ հայերը շատ մեծ տեր ունին։ Այդ շփումը գա, այդ շփումը գա։ Բնականաբար այնտեղ նվագողները, ասենք որ մեր ֆիլհարմոնիկ օրկեստրային նվագեն մեծ մասով հայ են, իրենք աշխատում են նույնիսկ արաբական երաշտում, դեղեր գա պետք է սիդիներ ցայնագրվի, ուրիշ համերգներ կան, որ արաբերեն պետք է նվագեն, արդեն ադիկա փող հարաբերություն կհամարվի։ Իմ երջանքը վեհայ երջանքը երկու անգամ եղած է Հայաստան, պետական հրավերով մեկ անգամ հոս և Ղարաբաղ, նախքան գործընծնենք, մենք եղած ենք Շուշի Ղազանչեսոց եկեղեցու մեջ երկած ենք, Ստեփանագերդ, բանագին համերգներ տված ենք, ամեն տեղ, այսինքն կապ է, արդեն դեղ մոտ են իրենք Հայաստանի հայկական երաշխիքյան, և փաստարանը միշտ գալիս են այստեղ, միշտ գալիս են այստեղ, առաջ գերտային Թուրքիա ቱրիզմի, հիմա արդեն կուքան Հայաստան, որովհետև գտիտեն ժողովրդական երկի բարի անսամբլ, օպերա, չգիտեմ ինչ, որ Լիբանան մենք չունինք այդ բաները, դժբախտաբար, չունինք և մարդալ չի մտածել, որ ունենանք այդ բաները։ Իսկ Մարոկի մեջ, Եգիպտոսի մեջ հիմնված երգչախումբերը Հայաստան այցելելու հիմա ոչ, Հայաստան այցելելու համար պետք է որակ լինի, էդի դեր շուտ է, Հայաստան դժվար տեղ է, շատ լավ ու ընդդիր գա Հայաստան, հստակացնեմ, ամեն երջանկները մենք չենք հիմնած, ունակ Սոդեի մեջ երջանկը կարամ ասեմ, որ ձևովը մենք ենք հիմնած, որոնդև աշակերտս է ընդեղ, Եգիպտոս այո, բայց մյուս երջանկները արդեն գոյություն ունին, բայց իրենց երկիրը ձևը փոխեցին, առաջ երկում էին նվագարաններով միացայն, հիմա վերցուցինք նվագարաններ և սկան կարացայն, արդեն ճիշտ ճամպը մեջ է, հորդանան 4 երջանկ ունինք, մենք գոգնենք ադ երջանկներում, մենք չենք հիմնած, մեկը միան մենք հիմնած ենք, մեր օգնությամբ, իրենց առաջարկով, բայց իրենք ունին իրենց խմբավարը, ամեն ինչ, հա, հիմա կերտան գոգնենք իրենց, այսինքն, և գործի մեջ են, վերջացավ ձևովը COVID-ը, սկսան միանալ և սկսան աշխատիլ։ Ես կպատկերացնեմ, երկու տարի վերջ արաբական աշխարհին շատ երջանկներ պիտի ծագին, շատ, որովհետև մենք վեհա երջանկը հիմա ունենք պրոջեկտներ, որ պատրաստում ենք ապակա խմբավարներ, աշխատում ենք երիտասարդ սկսպնակ խմբավարների հետ, որ իրանք և գալիս են պրովեսիոնալ խմբավարներ և իրանց հետ աշխատում են, առավել ունենք ծրակին ուղիղ արաբական աշխարհի մեջ խմբավարները, որոնք իրանք խմբավարում են, բայց իրանք խմբավար չեն, իրանց մեկ տարվա տասեր տալ մասնակիտական, բերել իրենց Լիբանան, ամիսը 3 օր և 3 օր աշխատին գործակցությամբ International Federation for Choral Music, գործակցությամբ Conductors Without Borders, և տարբեր-տարբեր խմբավարներու հետ աշխատին։ Նպատակը իրանց մասնակետ դարձնել, որ արաբական արվեստը տարածվի, որովհետև եթե խմբավար չունի, երջանկ չունիս, առանց խմբավարի երջանկ գոյություն չունի, խմբավար պետք է պատրաստել, դժբախտաբար արաբական աշխարհի մեջ չկա խմբավարական դասարան, բացարձակապես դժբախտաբար, հիմա կփորձենք համոզել, որ սկսին։ Շատ լավ, ընկերոջ, շնորհակալություն մեր հրավերին տալու համար։ Շնորհակալություն ձեզ, ձեր լավ ընտունելության համար։